Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Շատ բնական և հոգատար հոր կերպար է կերտել Ռուբենը, հալալ է իր իրական հոր կերպարը խաղալու համար։ Խաչատրյանը շատ տհաճ մարդ է, խիստ կասկածում եմ, որ մասնագիտությամբ դերասան է։ Սոֆիայի հիստերիան բռնել էր, երևի մոռացել էր դեղերը խմել, դիտմամբ հարձակվեց Դավիթի վրա։ Մարիան էլի անկապ քայլ արեց առանց Դավիթի։ Մարիա, էլի ինքնագլուխ սխալ քայլեր ես անում, Ալան իր տղուն երբեք չի մատնի, այն էլ ում Դավիթի համար։ Սոֆիան մոռացել ա դեղերը խմի, հիստերիկ անտեր մարդասպանի հետ ա համագործակցում, եկել ա անմեղ մարդու վրա է հարձակվում, չտեսանք երեխու համար սենց կոտորեր։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, գրեք ձեր կարծիքները, նշենք, որ հեռուստասերիալն ավարտվելու է շատ շուտով ու այդ մասին հեռուստադիտողներին նոր տեսանյութով կտեղեկացնենք, որ օրը ու ինչպիսի ավարտ կունենա այս սերիալը։